Բաց նամակ կառավարության դիմաց ակցիա իրականացնող անհայտ կորած զինվորի Մայր Լիլիթին։ Լիլիթ ջան, քեզ հետ զրուցում է քո դիմաց, բայց ոչ քո դեմ կանգնած ոստիկաններից մեկը։ Դիմում եմ բոլոր ծառայակից ընկերներիս անունից, հենց քեզ, որովհետև քո բարերը դաշույնի պես խրվել են մեր սրտերը, եւ դու գոռում ու մեզ էիր վիրավորում։ Մենք ոչ միայն չենք վիրավորվել, այլ ընդհակառակը, լցվել ենք կարեկցանքով ու մեղավոր ենք զգացել քո ու մնացած բոլոր ծնողների առջև։ Բայց եկեք մեդալի մյուս կողմն էլ տեսնենք։ Հաճախ ենք լսում, եկել եք մեր դեմ եք կանգնել, բա ուր էիք, երբ մեր երեխեքը Թուրքի բերան էին գնացել։ Հիմա որ իմ դեմ ես, համարի որ իմ երեխու դեմ ես կանգնած։ Ասեմ Լիլիթ ջան, ես էլ էի Թուրքի դեմ։ Հա, հա, քո երեխու հետ, իր կողքին, իրար հետ թեփ-թեվի տված կռվում էինք, իրարից չէինք առանձնացնում մեզ։ Գիշերն արթուն էինք, որ քո որդու նման զինվորներն անքուն չմնան։ Այսօր էլ քո համար եմ էստեղ, որ տակացած ու գերլարված պահին չսխալվես, որ օրենքի շեմը չանցնենք ու չկանգնենք անիլանելի դրության առաջ։ Բայց տեսել ես, չէ՞ որ մենք նույնիսկ զինված չենք, որ մեր հասցեին հնչած եւ ոչ մի բառին չենք արձագանքում։ Թողնում ենք, որ ձեր ասելիքն ասեք, սրտներդ մի քիչ հովանա։ Հիմա արադառնամ երկրի ղեկավարությանը, նախ ասեմ, որ համաձայն եմ քո հետ։ Գերեվարված տղերքի հարցը պիտի վարքյան առաջ կարգավորվի, ու հավատա, դրա համար ամեն բան արվում է։ Բոլոր պատկան եւ ոչ պատկան մարմինները ուժերի գերլարումով զբաղվում են այդ հարցով, բայց արի չմոռանանք, որ երկրում շատ ծանր իրավիճակ է, ու էլի շատ հարցեր կան, որ երկրի ղեկավարը չի կարող ամբողջ ժամանակը տրամադրել մեկ հարցի լուծմանը, կամ մշտապես մեր աչքի առաջ լինել։ Հետո եկեք չմոռանանք նաև, որ մենք ապրիլ ենք ունեցել, երբ Սևազգեստ մորը ոստիկանական ուժով էին հերացնում, երբ երկրի ղեկավարը անգամ հարկ չէր համարում ցավակցել զավակ կորցրած ծնողին։ Չծավալվեմ, վստահ եմ, հիշում ենք բոլորս։ Հիմա լավ թե վատ, բայց ունենք գոնե ցավակցող, իրեն մեղավոր զգացող ղեկավար, ով պատրաստ միջև վերջ լսել ցանկացած ծնողի, կարեկցել ու փորձել օգնել։ Դժգոհություններ միշտ էլ լինում են, մարդիկ տարբեր են, մի մասը մի բան ա ուզում ու ճիշտ համարում, մյուսը մեկ այլ բան։ Բայց չմոռանանք, որ մեր հերոսները այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում չեն, անգամ այլ նեյտրալ պետության տարածքում չեն։ Մեր թշնամու, սրբապիղծ ունենք թշնամու մոտ են, որը կարող է ամեն քայլի գնալ, որ պրովոկացիա անի։ Ախր սա մի քանի ժամում լուծվող հարց չէ, եկեք ուղղակի մի քիչ ժամանակ տրամադրենք, որպեսի բաղձալի արդյունքին մի վարքյան շուտ հասնենք, քանի որ մի փոքրիկ զրույցն անգամ լրացուցիչ ծանրաբեռնվածություն է ստեղծում։ Իսկ վերջում կցանկանայի, որ թե դու, թե մեր մյուս մարտական ընկերների, մեր հերոս եղբայրների ծնողներն ընդունեն, որ իրենց դիմաց կանգնածա ոչ թե թշնամի, այլ իր եղբայր, իր որդի ու իր պաշտպան ոստիկանը, ով թե սահմանն էր պաշտպանում իրեն, ու թե այսօր առանց իր ընտանիքից կարոտ առնելու ներսում է պաշտպանում ձեզ։ Քանզի դուք բոլորդ հերոսացին թագուհիներ ու թագավորներ եք, ու մենք ոչ թե ձեր դեմ, այլ ձեր համար, ձեր անվտանգությունն ապահովելու համար ենք այդտեղ։ Եկեք սիրենք ու հարգենք իրար։ Մեր եղբայրներն ընկել են, որ մենք խաղաղ ապրենք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր ցանկանում եմ խոսել ռազմագերիների հարցի մասին։ Դա բոլորիս մտահոգում է, նամանավանդ երբ տեսանյութեր են համացանցում տարածվում եւ մենք տեսնենք մեր հայրենակիցներին ինչպես են վերաբերվում Ադրբեջանում։ Նախ պետք է նշեմ, որ ռազմագերիների հետ վարվերակերպի մասին կոնվենցիան երաշխավորում է մեր հայրենակիցների պատվի արժանապատվության, տանջանքի ձեռք մնալու, հանգստի եւ սնունդի իրավունքները եւ այլ երաշխիքները սահմանում նրանց համար։ Այս առումով մեր իշխանությունները պետք է պնդեն այդ կոնվենցիայի կիրառումը եւ բնականաբար փորձեն ամեն ինչ անել, որպեսզի մեր ռազմագերիներին վերադարձնեն։ Հիմա վերադարձման հետ կապված ես կարծում եմ նորություն չեմ ասում, պարզ է, որ մենք պետք է փորձենք մեր ազդեցության լծակները կիրառել, եւ որոնք են դրանք։ Ադրբեջանի հետ պայմանավորությունների խախտման մասով մենք այդ դառը փորձը ունենք, որ Ադրբեջանը մի քանի անգամ հրադադարի պայման խախտեց, բայց վերջին ստորագրված փաստաթղթի համաձայն ռազմական դրությունը դադարեցված է 2020 թվականի նոյեմբերի 10-ից, եւ բնականաբար ամբողջական հրադադարը հայտարարված, եւ այդ նույն փաստաթղթի 8-րդ կետում նշված է, որ իրականացվում է ռազմագերիների փոխանակում։ Ճիշտ է, նշված չեն ժամկետներ, բայց դա չպետք է խանգարի կիրառելու թվարկածս կոնվենցիայի օրինակ 118-րդ հոդվածը, որտեղ նշված է, որ ռազմագերիներն ազատվում եւ հայրենադարձվում են անմիջապես ռազմական գործողությունները դադարեցվելուց հետո։
Այստեղ մենք նաև ունենք կողմերի ստորագրած փաստաթուղթ, որ այդ փոխանակումը պետք է իրականացվի։ Եվ պետք է կողմերը, երկու պետությունները միմյանց հետ կազմեն հայրենադարձման պլան։ Նման պլանի ստորագրելու մասին մենք որևէ բան չենք լսել, հավանաբար նման պլան գոյություն չունի, բայց ես կարծում եմ այս դեպքում մեր պետությունը առնվազն հանդիպական պարտավորությունների այդ տրամաբանության մեջ պետք է իր կողմից որոշակի պարտավորությունների կատարումը կասեցնի։ Օրինակ, Լաչինի հանձնումը միանշանակ պետք է կասեցվի եւ դրա ուժով փորձեն Ադրբեջանին պարտադրել ռազմագերիների փոխանակման հարցը լուծել։ Հիմա բնական է հարցը ծագելու, արդյոք դա կարող է պատերազմ առաջացնել։ Բնականաբար կարող է, բայց մենք չմոռանանք, որ արդեն ռուսական խաղապահ զորքերը գտնվում են Արցախում եւ այս պայմաններում կարծում եմ թույլ չեն տա։ Եվ առավել եւս, երբ մեր պահանջը հիմնավոր է եւ օրինական, բնականաբար իշխանությունը առնվազն պետք է փորձի դա կազմակերպել։ Եվ դա չպետք է թողնի քաղաքացիների ուսերին։ Ցավոք այսօր քաղաքացիներն են փորձում իրենց հնարավորություններով դա լուծել։ Ուստի կոչ եմ անում մեր իշխանություններին այս փաստաթղթի մեջ նշված կետերի կասացում կատարումը կասեցնել եւ առնվազն այդ միջոցով փորձել ազդել Ադրբեջանի նկատմամբ։ Կարծում եմ մեր ողջ հասարակությունը այդ առումով իշխանությանը կզորակցի։ Այսքանը շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, եւ մի կարեւոր բան էլ ներողություն լրացնեմ։ Տեսեք, եթե մեր երկիրը ռազմական դերությունը դեռևս պահպանում է, ստացվում է ռազմական գործողությունները դեռ կան։ Սա նույնպես այս իմաստով խանգարելու է ռազմական գործողությունը դադարված համարելու այդ կոնվենցիայի դրույթի փաստի արձանագրման։ Ուստի կոչ եմ անում նաև իշխանությունին այդ ռազմական դրությունը ի վերջո վերացրեք։ Սա որովհետև խանգարելու է ռազմագերիների փոխանակման հարցին։ Այսքանը շնորհակալություն եւ վերջում էլ իշխանությունների հեռանալու պահանջը ուժի մեջ է։ Հաջողություն։ Российским контингентом миротворческих сил продолжается выполнение задач на территории Нагорного Карабаха. На 23 наблюдательных постах продолжается круглосуточный мониторинг обстановки и контроль за соблюдением режима прекращения огня. За прошедшие сутки режим прекращения огня соблюдался по всей линии соприкосновения. В Нагорный Карабах при содействии российских миротворческих сил с территории Армении за сутки вернулись 1699 человек. Всего с 14 ноября 2020 года в места прежнего проживания вернулись более 25 тысяч беженцев. Российскими миротворцами оказана помощь в обеспечении возобновления учебного процесса в школе номер 2 города Степанакерта. 27 ноября к учебе вернулись более 400 школьников. Оказывается помощь в восстановлении школы номер 8 города Степанакерта. Сейчас в ней завершаются восстановительные работы. Подключено электропитание, восстановлена система отопления, завершена установка стеклопакетов. Российские миротворцы оказывают помощь ремонтным бригадам в восстановлении линий электропередач, газопровода, линий связи и трансформаторных подстанций. За сутки на территории Нагорного Карабаха восстановлено три опоры линий электропередач, 1200 метров газопровода и более 1,5 километра линий связи и две трансформаторных подстанции. Специалистами российского миротворческого контингента продолжается очистка местности от взрывоопасных предметов. Всего в ходе миротворческой операции в Нагорном Карабахе инженерными подразделениями разминировано более 29 гектаров местности и около 10 километров дорог. Проверено более 100 домов и социально значимых объектов. Обнаружено и обезврежено 968 взрывоопасных предметов. В городе Степанакерт развернут полевой госпиталь медицинского отряда специального назначения Минобороны России. Госпиталь укомплектован квалифицированным медицинским персоналом, оснащен современным оборудованием и операционными блоками. Хирургическое, реанимационное, приемное отделение и лечебный стационар готовы к оказанию медицинской помощи. При координации миротворческих сил Российской Федерации и Международного комитета Красного Креста продолжается поиск и обмен телами погибших. Установлены контакты с армянским и азербайджанским командованием в районе миротворческой операции и местными администрациями. Также по прямым каналам связи осуществляется непрерывное взаимодействие с генеральными штабами вооруженных сил Азербайджана и Армении.